թուրքերի դեմ երթ էր, թուրքերը հանցագործություններ են կատարել, մարդկանց առհևանգել, հարձակվել, դանակահարել, խոշտանգել, հա, թուրքերը ստեղ։ Այս վերջերս ստեղ թուրքերը ծանր հանցագործություններ են կատարել մի շարք։ Հարձակվել են, դանակահարել են տեղացիներին, առևանգել են մինչև այդ, խոշտանգել են եւ այլն եւ այլն։ Այսօր էլ երթ բողոք էր, էլի։ Հիմա չգիտեմ, միգուցե դրանով էլ է պայմանավորված, որ ինձ էլ մերժեցին, կապ չունի։ Նոր կանգնած եմ այդ միտինգի սրանց երթի մեջ, չնայած իմ դուխս հերիք քում է։ Անգամ ես այս պահերին, ասեմ որ մի քիչ լավ, ճշտով ես այդ հարց ընկնեմ, կարող եմ ասեմ իբր թուրք եմ, բայց ճշտով էլի ես այդ մոմենտը չէ։ Բայց եզակի թուրքերի անպատվանքով գոռալով ասում են, եզակի դեպքը, որ ուզում ես ասես, չէ, ես հանկարծ չմտածեմ, չնայած սրանց այնքան ցածր մակարդակ, իրանք չեն, մոլ հայ եմ էլի, ապեր, նաբարում։ Բայց մի քիչ, շատ քիչ սա սրտովս է, որովհետև իրանց մոտ այլանդականություններ ա կատարել։ Թուրքիայում միգուցե դրական կողմն էլ էր, որ փաստորեն որ ստիպված ես տոմսը գնել էի, ես պատմել էի Պադգորիցա, Կիշինյովից, ավստրիական ավիաուղիներով նրանք չթողեցին ես չվերցից օգտվել, ես ստիպողական Ստամբուլ փաստորեն ուղարկվեցի եւ հետո ես այնտեղ համոզվեցի, ինչ տականք է, միգուցե դա էր պետք, չգիտեմ, երկնք, որ ես տեսնեի, համոզվեի, ես թուրքերի ինձանից ես կվերացնեմ այդ Թուրքիան, ամեն ինչ կանեմ, իրանց կնասեմ եւ համ այդ անասուն Նիկոլը թուրքերին բերում է Հայաստան, ես քուր սահմանները ուզում եմ բացի, այ ղախտ մի տեղա դուրս։ Ի դեպ ասեմ, հարցրեք վրացիներից, ինչքան դեպքեր ա եղել այդ Աջարիայում, ինչքան են թուրքերը առևանգել վրացիներ, աղջիկեր, տարեր, բռնաբարել, վերացնել է միանշանակ չարիք այդ Նիկոլ ղախտը։ Թուրքերը այստեղ հանցագործություններ են կատարել։ Թուրքերի դեմ երթ է Պադգորիցա։ Հա, դանակով հարձակվել են տեղացիներին, փախցրել են, вообще իրանք Վրաստանում էլ այդպես բաներով զբաղվում են։ Վրաստանի սահմանը։